Վարդանյանը ընդգծեց 53 քննչական խումբ, 53 քննիչներից բաղկացած քննչական խումբ, որը մինչ օրս դեռ քննություն է անում։ Այո, արդեն հասել են մեր կողմից ներկայացրած փորձագետների բնակարաններ խուզարկելուն։ Ես բազմաթիվ անգամներ, բազմաթիվ գործերով, որ մասնակցություն ունեցել եմ որպես պաշտպան, լսել եմ հակադարձումներ այն մասին, թե գործը ձգձգվում է, դանդաղ է շարժվում եւ այլն։ Հիմա ուղիղ հարց ունենք։ Գործը ինչի է այսքան ձգձգվում։ Ինչի է մինչ այս պահը դեռ նախաքննական գաղտնիքի ռեժիմը գործում։ Ինչ որ բանից վախենում են մեր գործընկերները։ Ինչ որ հանգամանք կա, որ վախեցնում է։ Ինչի է ձգձգվում այսքան 53 քննիչների ֆանտաստիկ աշխատանքը, որը արդյունք չունի։ Այսինքն լուրջ 177 օր 53 քննիչները, կներեք, ինչով են զբաղված։ Ինչի եք ձգձգում։ Բա գործը ուղարկեք դատարան կամ ավարտեք կամ գոնե նախաքննական գաղտնիքը վերացրեք, որ օրինակ բոլորս իմանանք, այսինքն այստեղ մենք գիտենք, բոլորը ասելով ձեզի նկատի ունեմ գործընկերներ եւ մեր հանրությանը, թե ինչ ենք մենք տեսնում այսքան օրերի ընթացքում, այսքան ամիսների ընթացքում։